Գրիգին Հովսեփյան հակառակորդը Արցախի սահմանի ամբողջ երկայնքով հարձակում է սկսել, պատերազմ է երկրում, Հայաստանում եւ Արցախում ռազմական իրավիճակ է հայտարարվել զորակոչ փաստորեն մեր ճակերտում ասած հարևանների ձեռագիրը չի փոխվում։ Որն է ձեր կոչը, ձեր հորդորը, ձեր ասելիքը այն մայրերին, ովքեր այս րոպեներին գուցե աղոթքով, գուցե սրտի տրոփյունով սպասում են իրենց ծավակներին։ Այո, իրապես ճիշտ եք, որ մեր հակառակորդը չի փոխվելու եւ ինչպես եղել է սրբապիղծ, այդպեսին էլ կմնա եւ երբեւե իրենցից մենք չպետք է ակնկալենք որևէ կերպ բարոյականություն, որովհետեւ իրենց համար գոյություն չունի սրբություն եւ որևէ կերպ իրենցից ակնկալել, որ իրենք խիղճ կունենան, դա մենք չենք կարողանալ։ Եվ մեր մայրերից ու կանանցից ու եղբայրներից ու քույրերից միակ խնդրանքս ու ակնկալիքս է, որ վերջնականապես մենք միահամուր կերպով այս հարցի վերջը տանք, որովհետև մենք իրապես արնակամ ենք լինում, պատառ առ պատառ կռիվ տալով, բայց մենք պետք է այս անգամ վերջնականապես հարցը լուծենք։ Լուծենք հաղթանակած եւ 90-ական թվականների կիսատ թողած գործը վերջնարդյունքին հասցնենք։ Եվ դա կարող է լինել միմիայն վճռականության եւ կամքի շնորհիվ։ Եվ ամեն անգամ, երբ որ մենք փոքրիկ պատերազմներ ենք տալիս, մենք ավելի մեծ զոհեր ենք տալիս, քան որ մենք լայնածավալ պատերազմի գնանք։ Եվ որևէ կերպ ես չեմ կարող ասել մայրերին, որ պատրաստ եղեք դրան, քանի որ իրենց զավակներն են այս պահին այնտեղ կամ պետք է գնան, բայց միևնույն ժամանակ պետք է կոչ անեմ, որ այո, եթե ոչ այսօր, ապա վաղը ձեր թոռներն են լինելու, ապա ձեր թոռների հարցը պետք է լուծվի հենց հիմա եւ հենց այսօր, որպեսզի առավել խաղաղ ապրեն յուրաքանչյուրը, որպեսզի Հայաստանը վերջնականապես իր դիրքերն ամրապնդի այս երկրագնդի վրա, որպես հնագույն ժողովուրդ, որպես այս երկրագնդի կարևոր պատառներից մեկը, եւ պետք է ամրացնի իր դիրքերը եւ պետք է ցույց տա աշխարհին, որ դարեդար ապրել է եւ շարունակելու է ապրել եւ բազմանալու զարգանալ։ Հաստորեն հույսեր է, թե հակառակորդի հետ հնարավոր է խաղաղության լեզվով խոսել, երկրորդ, երրորդ պլանում մնացին կամ մնում են։ Ոչ թե իր հետ կարելի է խաղաղության լեզվով խոսել կամ չխոսել, այլ իրեն միշտ պետք է եղել խաղաղություն պարտադրել եւ մենք այսօր պետք է պարտադրենք այդ խաղաղությունը։ Իր հետ խոսել խաղաղության մասին, սա անիմաստ եմ համարում եւ անիմաստ եմ համարել այս առաջիկա ամբողջ անցած տարիների ընթացքում։ Իրենց միշտ, ինչպես 90-ականներին, այնպես էլ այսօր, ինչպես 16 թվականին եւ վերջերս Տավուշում եղած ժամանակահատվածում, միշտ պետք է պարտադրենք խաղաղություն եւ թելադրենք, թե ինչպես պետք է իրենք հարաբերվեն այսու հետ, հայոց աշխարհի հետ, Հայաստանի ու Արցախի հետ եւ առհասարակ հայ ժողովրդի հետ։ Պետք է իրենք վերջապես գիտակցեն, որ իրենց հակահայ քաղաքականությունը երբևէ քարոզը եւ քաղաքականությունը չի անցնելու, եւ որքան էլ ուզեն, որքան էլ ձգտեն, միևնույն է, հայը միշտ լինելու է, կա եւ ավելին շատանա ու բազմացնի ու երկարացնի այն բոլոր տարածքները, առավելագույն հնարավորություններ ստեղծի, ինչ ունեցել է եւ պետք է վերականգնվի։ Հաշված ժամերի ընթացքում ականատես է եղանք, թե ինչպես արյունաբանական կենտրոնի դիմաց ավտոմեքենաները հավաքվեցին, հոդվազմությունը հավաքվեց արյունը հանձնելու, տեսանք, թե ինչպես կամավորները հերթագրվեցին մեկնելու, տեսանք, թե ինչպես են արդեն ծնունդ, պարենային տարբեր մթերքներ հավաքվում։ Իսկ ինչպիսին է մեր նորից ճակերտներում հարևանը այս հարցերում։ Ինձ համար էական չի, իրենք ինչպես սրբություն չունեն մեր ազգի եւ առհասարակ ժողովրդի հանդեպ, այդպես էլ չունեն սեփական ազգի հանդեպ։ Երբևէ չի կարող զինվորի գլուխ կամ խաղաղ քաղաքացու կամ երեխայի վրա կրակող ազգը ճանաչի կամ գնահատի սեփական ազգին։ Սա նշանակում է, որ ինքնաճանաչության խնդիր ունեն իրենք։ Կես ժամ առաջ են իրենք ստեղծվել եւ չեն հասցրել հասկանալ, ով են իրենք։ Եվ բնական է, եթե ով են իրենք հարցի պատասխան այս ազգը չգիտի, բնական է, որ իրենք հոգ չեն տանելու իրենց ազգի համար։ Բնական է, որ իրենք երբևէ իրենց համար միևնույնը լինելու, սոված է իր ժողովուրդը, քաղցած է լինելու, կռվելու ժամանակ ունի ուշ թե չունի, իրենց համար միևնույն է դա, իրենք ագահ են, ինչպես դարերով եկած Թուրքիան եւ իրենցից սերած Ադրբեջանը, եւ այդպես էլ մնալու են։ Իսկ մենք այդպեսի ինչ ենք, մենք որպես քրիստոնյա ազգ միշտ սիրել ենք մեր մերձավորին, եղել ենք համախմբված եւ այդ համախմբումով էլ մենք պետք է հաղթենք, ուզեն թե չուզեն։ Մեկ զարկով ենք հաղթելու եւ սա վերջնական հաղթանակը պետք է լինի։ Պատրաստ է ոչ միայն պատգամավորը, այլ նաեւ այն քաղաքական
elitan vor aisor gutse naev voroshumneri gayatsman ha kisaketume gtnvum kangnel zinvori kokhkin yev voch mian khoskov ayl shat konkret zenkov zrahov aisor em khakhakan elitayi mi masa 3 yes sovorakan Sofia Hovsepian e yete 3 ei kangnats apa aisor aveli khan kangnats em yev asem zes vor hents ait khakhakanutyan mesh linele kashkandele ints vor yes hents hima ais pain der estegem yelnelov yerkri anvtangutyunits aylapes yes arachin isk barkyanits aravo jam 8-its arachin meknomerits meke klinei chem asi vor petke zenk zerkis gnay vorovetev da tul chen talu bayts aneluy ei aravelaguyne vor enteg linei knoch Երեխայի տղամարդու կողքին թեկուս պարկուչ լցնելու զենքը լցնելու կամ ինչ որ ձևով այո ինչու չէ նաև կրակելու առումով եւ երբեւե այս ոգեգոնությունը խոսքով չի այիմ գործով է եւ առաջին անգամ չի որ ես գործում եմ այս ամենի հետ եւ 16 թվականի ապրիլի 3-ից արդեն ես մեկնել եմ Արցախ այսինքն դա նորություն չի եւ այսօր էլ պատրաստ եմ դա անելու վաղը եթե արտահերտը ավարտվի եւ անվտանգային խնդիր չլինի երկրի համար, ապա իմացեք, որ ես լինելու եմ Արցախում։